Հրազդան հեռուստանկերության եթերում լուրերի լատվական սկսում է իր աշխատանքը, բարև ձեզ։ Այսօր Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը ընդունել է Բելարուսի արտգործնախարար Սերգեյ Մարտինովին։ Տիգրան Սարգսյանը եւ Սերգեյ Մարտինովը քննարկել են երկկողմ տնտեսական համագործակցության առնչվող հարցերի լայն շրջանակ։ Մասնավորապես անդրադարձ է կատարվել Հայաստանում հյուսիս հարավ ավտոմայրուղու եւ ատոմային նոր էներգաբլոկի կառուցման աշխատանքներին բելարուսական կողմի հնարավոր ներգրավմանը։ Մեր երկրում հիմնված բելարուսական գյուղատնտեսական լիզինգային ընկերության գործնայությանն, ինչպես նաեւ գյուղտեխնիկայի հնարավոր մատակարարմանը։ Կողմերը քննարկել են Երևանի ավտոբուսային պարկը եւ վերելակային տնտեսությունը բելարուսական ավտոբուսներով ու վերելակներով համալրելուն առնչվող հարցեր։ Վարչապետ Սարգսյանը եւ Սերգեյ Մարտինովը հերանեկարային են համարել ադամանդագործության, ատոմային էներգիայի եւ զբոսաշրջության բնագավառներում Հայաստանի եւ Բելարուսի միջև համագործակցությունը։ Հանդիպման ավարտին վարչապետ Տիգրան Սարգսյանի ներկայությամբ Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարարության եւ Բելարուսի Ֆինանսների նախարարության միջև ստորագրվել է ոսկեչական ոլորտում համագործակցության հուշագիր։ Այն ստորագրվել են Հայաստանի Հանրապետության Էկոնոմիկայի նախարար Տիգրան Դավիթյանը եւ Բելարուսի արտգործնախարար Սերգեյ Մարտինովը։ Ապրիլի 16-ին ժամը 23:15-ին Գավառի ոստիկանությունում հիվանդանոցից հաղորդակցություն է ստացվել, որ իրենց մոտ է տեղափոխվել 1983 թվականի ծնված Վիգեն Սահակյանի դին։ Իսկ Որովայնի կտրած ցակած թափանցով վերքերով բուժակցությանը տեղափոխվել 1985 թվականի ծնված Շահեն Չանդոյանը։ Պարզվել է, որ ապրիլի 16-ին ժամը 23:30-ի սահմաններում Գավառ քաղաքի Գրիգոր Նարեկացու փողոցի թիվ 5 հասցեում գտնվող խանութ սրահի մոտ Շահեն Չանդոյանը եւ Վիգեն Սահակյանը վիճաբանության մեջ են մտել նշված խանութի վաճառող 1983 թվականին ծնված Արման Հովսեփյանի հետ եւ ծեծի ենթարկել նրան պատճառելով մարմնական վնասվածքներ։ Այդ ընթացքում Հովսեփյանը խանութում եղած դանակով հարվածներ է հասցել Չանդոյանին եւ Սահակյանին։ Արման Հովսեփյանը բերման է ենթարկվել բաժին։ Հանցագործության գործիք դանակն արգրաված է, կատարվում է նախաքննություն։ Այսօր ապրիլի 17-ին ավարտվում է Ծաղկաձորի Կեչարը հյուրանոցային համալիրում սկսված երրորդ սեմինար դասընթացը, որը կազմակերպել էին բնապահպանները։ Սեմինարը կրում է կլիմայի պաշտպանությունը եւ պաշարների ապահովությունն Հայաստանում որպես արդյունավետ կլիմայական եւ էներգետիկ քաղաքականության շրջանակային պայման խորագիրը։ Օրակարգում քննարկվող հարցերն են կապը հանքարդյունաբերության եւ քիմիական արդյունաբերության հետ, կլիմայի հետազոտությունների եւ կլիմայական արկա իրավիճակի վերահանում եւ գլոբալ փոփոխություններ, պատկերացում կլիմայի պաշտպանական եւ պաշարների ապահովության մասին, պաճառների փոխ կապակցությունը եւ արդի հետազոտումների արդյունքներն ու զարգացումները։ Գերմանացի գործընկեր բնապահպան Քարստեն Ֆոնոհի խոսքերով, ով ի դեպ առաջին անգամ է Հայաստանում, մեր երկիրն ունի կենսական բոլոր ռեսուրսները նպատակահարմար օգտագործելու համար։ Իսկ մեր հարցումներին Ծաղկաձոր քաղաքում Հրազդան քաղաքի երկաթահանքի բացման հետ կապված պատասխանները եղան։ Չէ, մենք դեմ ենք դրան։ Դեմ եք։ Ինչի՞։ Որովհետև աղտոտելու է մեր ջուրը, մեր ամեն ինչը, մեր ապագա երեխաների կյանքը։ Օդը փչացնեն, ջուրը փչացնեն, դա վնասակար է։ Առողջության վնաս է, չի կարելի։ Այսինքն դուք գտնում եք, որ իրոք դա վտանգավոր են, ոչ միայն Հրազդանի, այլև հենց այո, իհարկե։ Մինչև հիմա չեն կարողանում այս ցեմենտի գործարանի ցեմենտը այնպես անել, որ մարդկանց առողջության վրա չազդի։ Առավոտյան արթնանում ես, ամբողջովին ցեմենտով պատած կանաչը։ Նույնն էլ այդ հանքի մասին կարամ ասեմ, որ վնասը ժողովրդի համար։ Նիկիտա Զարոբյանը, ով բնապահպանական նախաձեռնող խմբի անդամ է, ցավով է նշում, որ չնայած 60-ականների արդյունաբերության մեծ թափին, հանրապետությունում էկոլոգիան առավել ապահովված էր, քան այսօր։ Այժմ տարածաշրջանային լուրեր։ Իսրայելը դեռ որոշում չի ընդունել Իրանին հարվածելու մասին։ Այս մասին բանակային ռադիոյին տված հարցազրույցի ժամանակ հայտարարել է Իսրայելի պաշտպանության նախարար Էհուդ Բարակը։ Իսկ ահա Իրանը պատճաստ է ուժով պատասխանել յուրաքանչյուր սպառնալիքին։ Ահմադինեժադ ազատություն ռադիոկայանի ռուսական ծառայության փոխանցմամբ Իրանի նախագահ Մահմուդ Ահմադինեժադը բանակի օրվակապակցությամբ զինվորականների առջև ունեցած ելույթում հայտարարել է, որ Իրանը երկրի տարածքային ամբողջականության նկատմամբ ոտնձգությանը կպատասխանի ուժով եւ պատճաստ է պաշտպանել իր ինքնիշխանությունը։ Մեկ արտասովոր նորություն։ Պակիստանյան ընտանիքներից մեկում սարդ երեխա է ծնվել։ Տղան լույս աշխարհը եկել 6 ոտքով։ Նորածինն առողջ է եւ արդեն մոր հետ դուրս է գրվել հիվանդանոցից։ Ավելորդ ոտքերը վիրաբույժները մտադիր են հեռացնել։ Նրանք կարծում են, որ վիրահատությունը չի ազդի փոքրիկի առողջական վիճակի վրա։
Սակայն նորածնի ծնողները գումար չունեն վիրահատության համար։ Նրանք արդեն դիմել են կառավարությանը նյութական օգնության խնդրանքով։ Բացի այդ, երիտասարդ ծնողները նույն խնդրանքով դիմել են նաև բոլոր սրտացավ մարդկանց։ Նշենք, որ 6 ոտք ունեցող երեխայի ծնունդը բավական բարդ է անցել, և բժիշկները ստիպված են եղել կեսարյան հատում կատարել։ Մամուլի փոխանցումը 6 ոտանի երեխայի ծնվելու պատճառը նրա հոր մասնագիտությունն է, վերջինս աշխատում է հիվանդանոցում ռենտգենյան տեխնիկայով։ Այժմ մարզական լուրեր։ Հայ ազգի գրոսմայստեր Սերգեյ Մովսիսյանը արժանացել է Բադեն-Բադենում ոսկե մեդալի, իսկ Սանկտ Պետերբուրգում արծաթե։ Գրոսմայստեր Սերգեյ Մովսեսյանն հանդես էր գալիս միաժամանակ Գերմանիայի և Ռուսաստանի թիմային առաջնություններում, համապատասխանաբար Բադեն-Բադեն և Սանկտ Պետերբուրգ ակումբներում։ Իդեպ լոյում անցկացված Ռուսաստանի թիմային առաջնությունում Մովսեսյանը տոնել է 4 անընդմեջ հաղթանակ, այդ թվում վերջին տուրում պարտության է մատնել Պետր Լեկոին։ Հայազգի բռնցքամարտիկ Արթուր Աբրահամի կյանքում նորություն կա։ Այս մասին Երևանում հրավիրված մամուլի ասուլիսում հայտարել է պրոֆեսիոնալ բռնցքամարտի աշխարհի նախկին չեմպիոն Արթուր Աբրահամը։ Նա ասել է, որ հարսնացուն հեռուստահաղորդավար Գոհար Գասպարյանը չէ, որի հետ ընդամենը մտերիմ ընկերներ են։ Աբրահամի սիրած աղջիկը հայ է, և այլ կերպ չէր էլ կարող լինել, ձևակերպել է Աբրահամը։ Պրոֆեսիոնալ կարիերայում Աբրահամի հաջորդ կեր նպատակը դարձյալ աշխարհի չեմպիոնի տիտղոսի համար մենամարտ անցկացնելն է։ Հաջորդ մենամարտը տեղի ունենալու օգոստոսի 25-ին։ Մեծ է ցանկությունը, որ մրցակիցը լինի գերմանացի Ռոբերտ Շտիգլիցը, սակայն նախքան այդ Շտիգլիցը դրա համար դեռ պետք է հաղթի իր մենամարտում։ Հայտնի բռնցքամարտիկը Հայաստանի հետ կապված ծրագրեր ունի, նպատակ կա ստեղծել մշակույթի և սպորտի կենտրոն, արդեն կա հիմնադրամ Ներքին Չարբախ, բայց բոլոր ծրագրերը կյանքի կկոչվեն մենամարտերից հետո։ Իսկ հայ եղանակը Հանրապետությունում առաջիկա օրերին կպայմանավորվի ցածր մթնոլորտային ճնշման դաշտի ազդեցությամբ։ Ապրիլի 17-ին ժամանակ առ ժամանակ 19-ի երեկոյան ժամերին Հանրապետության շրջանների զգալի մասում 20-ից 21-ին առավելապես հյուսիսային շրջաններում սպասվում են կարճատև անձրև և ամպրոպ։ 18-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հարավարևելյանը 2-ից 7 մետր վայրկյան, ամպրոպի ժամանակ քամուշ գնացումը 15-ից 20 մետր վայրկյան։ Օդի ջերմաստիճանն ապրիլի 18-ից ցերեկը 18-ի գիշերը կնվազի 2-ից 4 աստիճանով, 18-ի ցերեկը նույնքան կբարձրանա։ Իսկ ապրիլի 18-ին Հրազդանում սպասվում են թույլ տեղումներ, ջերմաստիճանը կլինի 10-ից 13 աստիճան։ Այսօրվա համար այսքանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մնացեք խաղությամբ։